Ողջույն, շնորհակալ ենք, որ ընդունեցիք հրավերը։ Նախ եւ առաջ ամենաառաջին հարցը, որը շատ հետաքրքրում է, ինչու եք ընտրել երկերի մեջ այն ոճը, որը այդքան էլ պահանջված չէ Հայաստանում։ Ողջույն, նախ շատ շնորհակալ եմ հրավերի համար։ Իսկ ինչ վերաբերվում է հարցին, այնպես չի, որ ես այսպես որոշել եմ, որ երկել, երբ պիտի երկեմ հենց այդ ոճում, ուղղակի տարիների ընթացքում հասկացա, որ դա է իմ ոճը, և հենց այդ ոճում պիտի հանդես գամ, չեմ մտածել ուրիշ ինչ-որ հարցերի շուրջ, ուղղակի երկել եմ այդ ոճում։ Շուտվանց եք զբաղվում երաժշտությամբ։ Մանկուց դեռ 7 տարեկանից սկսել եմ երգել։ Իհարկե, առաջին քայլերս արել եմ Արևիկ մանկական անսամբլում, և այդտեղից ամեն ինչ սկսվեց։ Պատմեք ձեր անցած ուղու մասին։ 4 տարի երգել եմ Արևիկ մանկական անսամբլում, որից հետո երգեցի Պաշտպանության նախարարության Սպայի տանը։ Մեծ երգի և բարի խմբեր կան, երգի խմբում երգեցի, 4 տարի սովորել եմ, որի հետ համատեղ նաև երգեցի, շատ համերգներ եղան, տարբեր շրջագայություններ մեր հենց երկրում, զինվորների համար էինք երգում, դրանից հետո ավարտեցի, որից հետո սովորել եմ երգի պետական թատրոնիկից դպրոց-ստուդիայում 2 տարի, որին էլ համատեղ ընդունվեցի Ռոմանուս Մելիքյանի անվան պետական երաժշտական քոլեջ։ Երգը ընտրել եք ձեզ մշտական մասնագիտություն, թե սա ուղղակի ժամանակավոր բնույթ է կրում այս պահին ձեզ համար։ Չէ, միանշանակ ինքը մշտական է, միշտ ինձ հետ կլինի, և ոչ մի հաստատ ուրիշ, իհարկե կա ևս մեկ մասնագիտություն էլ ունեմ, ավարտեցի վերջերս Թատերական ինստիտուտը, կփորձեմ համատեղել 5 տարիների ընթացքում, որ սովորեցի ինստիտուտում, այս երկրորդ մասնագիտությունը շատ սիրելի ինձ համար եղավ, բայց հաստատ չեմ հրաժարվի երգից, հաստատ չեմ հրաժարվի։ Նկատել եմ, որ ձեր տեսահոլովակի ռեժիսորը հենց դուք եք։ Այն։ Ինչի հետ է դա պայմանավորված, չեք գտել այնպիսի մարդով, որ կարող է իրականացնել ձեր մտահղացումը, թե։ Չէ, ուղղակի քանի որ ես հենց այս տարի ավարտում էի, և ցանկությունը արդեն կար նոր երգ տեսահոլովակ, որոշեցի, որ հենց փորձեմ ես ինքս լինել, և ներկայանամ նաև այդ կողմով, չգիտեմ ինչքանով ստացվել է լավ կամ վատ, ուղղակի ես ինքս հենց ցանկացա, քանի որ մտահղացումն էլ իմը կար արդեն ամեն ինչ, ես ցանկացա հենց ինքս անել, իհարկե շատ դժվար էր, քանի որ ես պիտի լինեի տեսախցիկից այս կողմ, օպերատորի կողքին, ես այն կողմ էի, և իր ուսերին ավելի մեծ բեռ էր դրված, շատ դժվար էր, բայց փորձեցինք համատեղել, արդյունքը տեսնել։ Հետևում եք ձեր կոլեգաների աշխատանքներին, կամ մարդիկ ու արվեստը ամեն ինչ բարձր եք գնահատում։ Կան, իհարկե, որ լսում եմ, նաև սկսել եմ արդեն շփվել, շատ սիրում եմ Էմմա Ասատրյանին ու հետևում եմ իր արած աշխատանքին, շատ գնահատում եմ, շատ տաղանդավոր աղջիկ է, իսկ հիմնականում ավելի շատ Արտասահմանյան, ջազային երկիչ երգչուհիների աշխատանքներն եմ լսում և դիտում։ Երբ կլինի նոր աշխատանքներ, կպատմեք մոտավակայի անելիքների մասին։ Քանի որ այդքան էլ շուտ չէր, որ եղավ տեսահոլովակի պրեզենտացիան, որին հաջորդեց փոքրիկ ալբոմային համերգը, նոր երգի խոսքեր եմ նվեր ստացել վերջերս, հիմա մտածում եմ արդեն երաժշտության մասին, թե ով կգրի երաժշտությունը, տեսնենք ինչպես կլինի, մտահաղացում ունեմ, չգիտեմ կստացվի թե չէ, առաջ Աստված, սեպտեմբերի վերջ կամ հոկտեմբերին անել էլի համերգ, բայց լինի փոքրիկ բենդով, քանի որ առաջի տարբերակում հիմնականում դաշնամուրի հետ էր միայն, այս տարբերակը արդեն ցանկանում եմ, որ լինի փոքրիկ ինչ-որ բենդային և ավելի մեծ, որտեղ սա ավելի փոքր էր համերգ։ Տեսնենք ինչպես կստացվի։ Ինքներդ չեք ստեղծագործում, ո՞ւմ հետ եք համագործակցում խոսքերի և երաժշտության հետ կապված։
այդ տաղանդը չունեմ, չեմ կարողանում գրել երաժշտություն, կոնկրետ Flight-ի երաժշտության հեղինակը Արմեն Լևոն Մանասերյանն էր, իմ շատ լավ ընկեր, իսկ խոսքերի հեղինակը Լիլիթ Տերտերյանը, այս անգամ խոսքերը նվեր ստացել եմ այն մարդուց, այստեղ չի բնակվում, Ամերիկայի Միացյալ Նահանգներում, իհարկե ինտերնետի միջոցով այդ կապը պահպանվեց, երաժշտությունը դեռ չգիտեմ, մտածում եմ, կոնկրետ չեմ կարող ասել, թե ով կգրի։ Կրկին անգլերեն լեզվով է։ Անգլերեն լեզվով է։ Իսկ որքանով եք դա կամերցիոն համարում, կամ հասանելի ու մատչելի հանդիսատեսին։ Շատ հասանելու ու մատչելի չեմ համարում, որովհետև ինձ շատ-շատ են ասում ինչու ես երգում անգլերեն, երգի հայերեն, ավելի հասանելի լինի, բայց քանի որ չեմ, կերգեմ, անպայման կերգեմ հայերեն, այնպես չի, որ չեմ էլ երգել, ուղղակի քանի որ երգում եմ ջազային ոճում, մի փոքր ինքը ականջին երևի թե անսովոր կլինի, եթե լինի հայերեն։ Ինձ թվում է, կարծում եմ, որ ջազը պիտի հնչի անգլերեն։ Ունեք նպատակ ստեղծագործել արդ երկրում, թե ունեք նպատակ անգլերեն լեզվով երաժշտությունը ավելի մեծ լայն տարածում գտնի Հայաստանում։ Ինչքան ժամանակ կլինեմ այստեղ և կերգեմ, դա չեմ կարող ասել, բայց որ ցանկություն կա լինել դրսում և երգել դրսում և ավելի քաղել, սովորել այն ամենը, ինչ որ կա այնտեղ, կոնկրետ հենց ջազի հետ կապված, շփվել այնտեղի ջազմենների հետ, ցանկությունը մեծ է, կարծում եմ կլինեմ։ Ինչպես եք վերաբերվում միջազգային մրցույթներին։ Ես ընդհանրապես մրցույթների կողմնակից չեմ, բայց այնպես էլ չի, որ դեմ եմ։ Ես անձամբ չեմ մասնակցի, բայց վատ չեմ վերաբերվում։ Երբևիցե չեք էլ մասնակցել։ Իդեպ ասեմ, ես սկսել եմ երգել, հենց մրցույթն է եղել պատճառը, այսինքն երբ որ ես դպրոցում էի սովորում, դեռ առաջին դասարան էի, իմ առաջին ուսուցչուհին հենց ինձ ստիպեց, որ մեր դպրոցում այդ տարի մրցույթ է կազմակերպված մեծ, և նա դարավ պատճառ, որ ես մասնակցեցի, և այդպես առաջի փուլ, երկրորդ փուլ, երրորդ փուլ, և առաջին մրցանակը վերցրեցի, դրանից հետո արդեն սկսվեց հետաքրքրությունը և ընդունվեցի Արևիկ Մանկական ասամ։ Լինելով նոր անուն, նոր մուտք գործելով հայկական շոու բիզնեսը, ինչ լավ և վատ կողմեր եք նկատել, կամ բաներ, որոնք ցանկանայիք փոխել։ Ես ոչ մեկին և ոչ ինչին դեմ չեմ, ուղղակի ինձ համար շատ կարևոր է, որ մի քիչ այս երաժշտությունը, որ կա հիմա, մի փոքր պակասի։ Ես ինքս փորձում եմ անել այնպես, որ գոնե քիչ տոկոսը, բայց լսեն մի փոքր լավ երաժշտություն, իմանան, տեղեկանան, փորձեն ման գալ, հետաքրքրվել, գտնել, լսել։ Ինձ համար շատ կարևոր է, որ այսօր երիտասարդությունը այն երաժշտությունը, որ հիմա կա և հնչում է, չլսի կամ փորձի քիչ լսել, լսի այլ երաժշտություն, շատ լավ կան երգիչներ, երգողներ, միակ ցանկությունս դա է, և ես ինչքան կարողանամ կանեմ այնպես, որ լսեն այլ երաժշտություն և սիրեն, գնահատեն ամենակարևորը, տեղյակ լինեն։ Շատ շնորհակալ ենք անկեղծ զրույցի համար, և վերջում մեր ավանդույթ դարձած հարցին, ինչ կմաղթեք Հայֆանատ կայքին և նրա այցելուներին։ Կայքին կցանկանում, որ երկար լինի բոլոր ստեղծագործողների կողքին, լուսաբանի միայն լավ և որակյալ երաժշտություն, իսկ այցելուները թող միայն լսեն լավ և որակյալ երաժշտություն։ Ես էլ շատ շնորհակալ եմ, որ հրավիրեցիք։ Շնորհակալություն, հաջողություն։